Հայաստանի քիքբոքսինգի հավաքականը հաջողությամբ է հանդես եկել Մոլդովայում կայացած քիքբոքսինգի աշխարհի բաց գավաթի 6-րդ մրցաշարում՝ 15 երկրների թիմերի պայքարում նվաճելով պատվավոր երկրորդ հորիզոնականը։ 650 մարզիկների մասնակցությամբ այս մրցաշարում հայ մարզիկները հանդես են եկել միառժամանակ մի քանի ոճերում, ցուցադրելով բարձր տեխնիկական պատրաստվածություն։ Հավաքականի մարզիչների խոսքով սա անչափ կարևոր նվաճում է, հատկապես հաշվի առնելով, որ թիմի պատանի անդամների մեծ մասի համար սա առաջին միջազգային փորձն էր։ Մարզիչները ընդգծել են, որ թիմային ոգին և համատեղ քրտնաջան աշխատանքը թույլ են տվել ոչ միայն արժանիորեն ներկայացնել Հայաստանը, այլև ոգեշնչել մարզիկներին հետագա նոր հաղթանակների համար։ Մրցաշարում մենք գրավել ենք պատվավոր երկրորդ հորիզոնականը, այսինքն Մոլդովան եղել է առաջին տեղը, դե պարզ է, որ իրանց երկրում է, իրանց մասնակիցները ավելի շատ են, ու գրավեցին առաջին տեղը, երկրորդ տեղը գրավել ենք մենք պատվավոր և Բելառուսյան երրորդ տեղը, այսինքն մենք այդ 15 պետությունների մեջ գրավել ենք երկրորդ տեղը։ Մարզիկների համար շատ դժվար էր, քանի որ բոլոր մարզիկները մասնակցում են երկու ոճերում, թե low kick, թե kick light, թե կամեկ, ավելի շուտ երեք ոճերում էին մասնակցում։